ինքնին այն փաստը, որ կանչելեն Հրաչ Թովմասյանի դուստրերին եւ ուսադիր ունեցող մարդկանց, ազգային անվտանգության ծառայության աշխատողներին, մյուս իրավապահ համակարգի աշխատակիցներին ըստ էության ստիպում են անցնել գծեր։ Ոչ խոսքը նախկին իշխանության, ոչ ներկա իշխանության, ոչ էլ պատկերացրեք հաջորդ իշխանության մասին է։ Խոսքը այսօր ձեզ հետ միասին, դուք եք Հայաստանի Հանրապետության քաղաքացի շարքային, ինչպես ես, իրար հետ արժանապատիվ համագոյակցելու կարողության մասին է։ Շնորհակալություն։